Ինչ ենք կործնում, գտնելով ամենակարևորը։ Ինչ ենք վճարում երջանկության դիմաց։ Ալեք, լսում ես ինձ։ Սյունե։ Ալեք։ Ճիշտ է, տարիքային տարբերությունը մեծ է, բայց դա չի խանգարում, երբեմն։ Քնարկել եք, հավա, ինչ։ Ինչ ենք գտնում, բաց թողնելով սեր։ Սյունե, կանգնի, դու մի արի, Սյունե։ Հույսի, սպասում է ու երազանքների կողքին։ Դու ինչ ես ընկել այդ լակոտի խելքին, դու հասունքին ես, դու ոչ չես հասկանում, որ այդ ամեն ինչ իր համար արկած է, իսկ համար կարա կյանքի մեծ խնդիր լինի։ Ես եթե այդքան շատ ես անհանգստանում, ինչ ես թողում մարդը վրան ձեռ բարձրացնի։ Կարենը շատ լուրջ պատմությունների մեջ է ընկել։ Վախի ու անկարողության հետ։ Ամբողջ գիշեր իրանց հետ է եղել։ Գիշերը դու ինչի եկել Կարենը։ Կարենի թեման մեկ ընդմիշտ փակ է։ Հա։ Ես ամեն ինչը շատ սխալ է, դու չես հասկանում։ Սխալ է, ես ամուսնացած կինեմ, ամուսնացած ուսած չի կարող լինել ուղղակի։ Կամքի, համառության ու սիրո մեջ։ Լսի, ինչ եմ ասում։ Նենց կկործնեմ, ոչ մեկ չի նկատի։ Դու այդ նամակի բովանդակությունը հասկանում ես։ Դա լրիվ ուրիշ բան էր նշանակում, արշակ։ Ես չքացնում եմ, թե ինչ էր նշանակում։ Ուր արշակ, խնդրում եմ, դες բարտավոր եմ տանել բաժին։ Ինչ, չես վախենում։ Ինչ ես, որ դուրս կգա։ Մենք կորցնում ենք ինքներս մեզ, և որպեսզի կարողանաս հավատարիմ մնալ արժեքներին, որոնց մի ժամանակ հավատում էիր, ստիպված ես ընդմիշտ մեղավոր դառնալ քո սիրո առաջ։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,